Մենք շատ նման էինք իրար։ Ես ու Նժդեհը։ Հրաշալի տատիկ եմ ունեցել։ 8 տարեկան էի, որ տատիկս մահացավ։ Հորս չեմ էլ հիշում, չեմ էլ տեսել։ Հետո մայրս է ինձ մեծացրել տատիկիս հետ միասին։ 20 տարեկան էի, երբ մայրս էլ մահացավ 5 տարի առաջ։ Հրաշալի մայր եմ ունեցել։ Ինչ որ կամ, ինչ որ ունեմ, դա ամբողջությամբ մամայիս ներդրումն է իմ կյանքի մեջ։ Եվ այո, մենք նման ենք ինչի համար, որովհետև այդ մենակությունը երեխայի համար դա սարսափելի բան է։ Եվ ծնողներ չունենալն է շատ ցավալի բան երեխայի կյանքում։ Իսկ այն ինչ որ ես եմ արել Նժդեհի համար, դա շատ փոքր բան է, որովհետև շատ հեշտ է կենցաղային հարցերը լուծել, շատ լավ աշխատանքի շնորհիվ, Տեր հայր, ամեն բան էլ կարգավորվում է, բայց կա կյանքում մի դատարկ բան քո սրտի մեջ։ Դա ծնողներիդ պակասն է, որ ոչ մի կերպ չի լրացվում։ Ոչ մի։